Խեղված ճակատագրեր կամ ճակատին գրած խևեր։ Եթերում Սուրանկյունն է եւ նրա մշտական վարող, հնձող, թափող Վահե Ղազարյան, մատներն է ոսկի։ Վերջերս շատ ենք խոսում TikTok հարթակում կատարվող անարխիայի մասին։ Երկու օր առաջ մի պառավ կին երկու երիտասարդ տղայի խաբել ասել է, թե եկեք իմ մոտ նվերներ գցեք, եւ երկու երիտասարդ 20 եւ 21 տարեկան մարդը 5000 դոլարի խաղացել են այդ պառավի մոտ եւ պառավը փախել է։ Իսկ հիմա դիտենք Գագիկ Շամշյանի «Պառվի ուլերը» տեսանյութը։ Այ ժողովուրդ ջան, բազմիցս ասել եմ, TikTok հարթակը պետք է վերահսկվի, հազար շունու շանգյալ կա։ Վերջերս տեղի ունեցած ահասարսուռ դեպքը փաստեց այդ մասին։ Այդ պառավը թալանելով այս երիտասարդներին փախչել է երկրից։ Թե ասա՝ այ պառվա բոմժ, մի ոտդ այստեղ ա, մի ոտդ գերեզմանոց, ինչ գործ ունես, հազար շունու շանգյալ կա։ Ելույթ չունենաս, ելույթ չունենաս։ Ժողովուրդ ջան, սրանց նմաններին պետք է մաշեցնենք։ Գագիկ Շամշյան, Շուշա թող։ Դե ինչ, ինչ է մեզ մնում։ Գնանք տոմսի ետևից, ամսի 2-ին Արամ Մանուկյանի Գորսկա ներկայացումը։